Բարի երեկո, սիրելի հարնագիստներ, ինչպես ամեն շաբաթ երեկո գիմյանան ուղի եթերով այսօր մի չարնակենք մեր հաղորդաշարը խոսելով կարևոր հյուրի մի հետ։ Բայց նախքան անցնենք մեր հայտակրի ծանոցումին, ծանոթացնելու ձեր մեր հյուրը, ուրեմն պիտի նախ հայտարարություններ ունենք մի քանի հատ և անցնենք մեր պրոգրամի գլխավոր նյութին։ Ինչպես որ բոլորը դերեկացակ անցյալ շաբաթ այս TVN մենք ցույց տվինք Ռոս Պրեյտի ֆլոտի կարևորությունը, ուրեմն այս շաբաթ, այս կիրակի առավոտ ժամը 12-ին մինչև ժամը 6 պիտի տեղի ունենա Armin Identity հանդիպումը ժողովրդի հետ Victory Park, հոնդեղը պիտի լան մյուզիկ, կերակուր, բոլորը հրավիրված եք Armenian Identity, ուրեմն Victory Park, Pasadena 2575 Paloma Avenue, հոնդեղը պիտի լան կանգրեսմեններ, մեյորներ, Police Department-ի անձնավորություններ և հետաքրքիր օրեն Homeland Security-ի անձնավորություններ, որոնք կգնան ձեզի պատասխանտան, ինչպես կարող են անձնավորություններ տարբեր քաղաքներեն այստեղը կան։ Երկրորդը, ինչպես որ գիտենք այսօրվա աշխարհի իրավիճակը և խոսեցանք մեր Սիրիահայերու մասին շատ անգամ ամիսներ խոսած ենք արդեն, գաշխացվի գոր անչայի վրա թերևս մեզ վերջնական պատասխան չեն տված, բայց գիտենք, որ անչան պիտի փածվի, այդ խոստումը գա և շատ մի քանի օր վերջ արդեն մեզ լուրը կա, կսպասենք, որ մի քանի նամակներ ընդամենը կառավարական գրասենյակներ են, որ կարողանա այս գործը ընթարացի։ Եվ այդ ձեզ պիտի լուր տանք Facebook-ի կայքերու վրա են գամալ տարբեր և հերոստացույցի միջոցով, ինչպես պիտի կարողանանք օգտակար դառնալ մեր հայրենեգեցներուն, որոնք այսօր գաբրին վտանգի տակ, որովհետև արդեն ժամանակ եկավ իրենց օգտակար դառնալու։ Այսչափը այսօրվա հայտարարություններու վերաբերյալ։ Բայց որովհետև մեր մեջ մեր հետ գա շատ կարևոր հյուրը, որ այսօր պետք է խոսենք իրեն հետ, և կարևոր է, որ քիչը ժամանակ անցնենք և հասկնանք նյութի իմաստը, ոչ թե միայն նյութի իմաստը, կարողանանք հասկնալ իրեն սերդած նյութի կարևորագույն կարծիքները և փաստեր, ավելի ճիշտը։ Ուրեմն մեր հյուրն է դոկտոր Վահան Սետյան, ինչպես որ շատերը լսած եք այսքի առաջ, անձնավորություն մնե, որ հայոց պատմության քաղնիկները սերդելով մեջտեղ ելած է շատ կարևոր նյութեր, որ մեզ բոլորեն քաղնի մնացած է մինչև այսօր։ Թշպախտապար մեզ շատ ցևերով խապած են պատմության մեջ, բայց բարեփախտաբար ունինք փայլուն երիտասարդներ, որոնք այսօր գսերդեն և մեջտեղ գահանեն իրականություններ։ Եվ այդ համար հրավիրեցինք մեր ստուդիոյին ներս, բարի եկա ձեզ Վահան։ Շնորհակալ ենք, որ մեր հրավերը չմերժեցիր և եկար, և այս կարևոր նյութի վերաբերյալ պիտի խոսենք այսօր, և ես կուզեմ հիշեցնել, շատ շուտով քիրկը մեջտեղ պիտի կգրնալան մեկ շաբաթեն, ադի պիտի թույլ տամ, որ Վահանը ինքը բացատրե, language as a fingerprint, լեզուն մադի fingerprint-ի մատնահետի, այդ շապ լավ չէ, ավելի լավ ասիր, մատնահետքի փաստերով, այսինքն, language as a fingerprint, և այդ քիրքը շատ շուտով դուրս պիտի գա։ Նախ անցնենք այդ քիրքի խոսելով, ինչ կբարունակի այդ քիրքը իր մեջը, language as a fingerprint, որտեղ են մեջտեղ ելավ այդ քիրքի իմ քաղնիկները կամ կարծիքները, ասենք, որտեղ է մեջտեղ ելա, որ սկսար սերդել է մեջտեղ հանդեսեր այդ կարևորագույն նյութերը, ինչ կբարունակեք քիրքի իր մեջը։ Առաջերդին լեզուն որպես մատնահետք այն առումով է, որ քաղաքրթություն, ասենք, թե մենք գնահատեսնենք և ուսումնասիրենք, ամբողջովին տեսնում ենք հայոց մշակույթն ու լեզուն։ Այո։ Տարբեր երկրներ, ասենք, և տարբեր քաղաքրթությունների մեջ։ Այո։ Կարող եմ ասել, որ որպես մատնահետք մենք պետք է ավելի շատ ուշադիր լինենք այդ հարցով, որովհետև գաղտնիքներ կամ ոնց որ դուք ասեցիք, անտեսանել են եղել բավականին տարիներ, և միաժամանակ մենք ուզում ենք բոլոր հայագետներ, ասենք մենք ունենք տարբեր հայագետներ Հայաստանում, այո, Եվրոպայում և այլում, որ
բավականին գործ են արել այս այս առումով, բայց ընդհանրապես քանի որ այս գրքերը լավագույն գրքեր են հայերենով է, արտասահման դուրս չի գալիս։ Ես դա հաշվի առնելով միաժամանակ իրենց շնորհակալություն հայտնելով, ես ուզում եմ նախ իրենց գործը առաջ բերեմ։ Այո։ Միաժամանակ որևէ գաղտնիներ կան, որ ես անձամբ կարող եմ ես մատուցել աշխարհին, բարեբախտաբար անգլերեն է սա գրվում, որ աշխարհով մատչելը լինի, որ բոլորը իրանք հասկանան։ Սա 4 հատոր է լինելու, առաջի հատորը դուրս է գալու մյուս շաբաթ։ Ես կարծում եմ շնորհանդեսը շուտով կլինի, ես հանդեսատեսին ես իմաց կտամ այս հարցով, բայց որպես հայերեն լեզուն, որպես մատնահետք մենք կարող ենք բոլոր լեզուները ուսումնասիրենք հայերեն լեզվով և աշխարհին ապացուցենք, որ հայերեն լեզուն իրոք դա հիմք է եղել բոլոր հինդոյուրոպական լեզուների։ Շատ բարի, Ադոնք, արդեն որ քիրքը ի հայտ կու քայ, այսինքն գդարացվի, ժողովուրդը գրնագարթալ և անգլերեն լեզվով շատ կարևոր է, որով ավակաս սերունդի երդասարտությունը արևմուտքի մեջ մեծ մասը այս կողմերը անգլերեն կգարթան։ Իսպաներեն թարգմանվելու է։ Եվ շատ կարևոր է, դիգա շատ խելացի քայլ մնե, որ հաջորդ սերունդը, որ գա այսօր, մեծ մասը հայերեն չի գրնար, մեծ մասը գրնարկան, հայերեն չի գրնարգարթան, անգլերեն գարթալով գրնա վերա ձունունդը ստանալ, ասենք իրենց սկսպունքներով վրա։ Դե արդեն ապացուցումն է, որ անգլերեն լեզուներն է հայերեն լեզվի վրա հիմնված, տարբեր բառեր կա, մենք օգտագործում ենք։ Ուղղակի մենք չենք կարողանում սա տեսնել, որովհետև տարրերի փոփոխություն կա եւ այլն, դա անտեսանելի է մնացել, բայց մենք անգլերեն լեզուն օգտագործում ենք, բառեր կան, որ իրոք հայերեն են։ Եթե հիմա այս քիրքը մեջտեղ ելնելով, թուրս անելով եւ ճշմարտությունը խոսելով, ինչպես որ քիչ առաջ ասի, շատերը կան, որոնք խոսած են, բայց որովհետև հայերեն եղած է, շատ ճիշտ է, աստեղի երդասարտությունը չեն գիտած, ոչ ագրնան կարդալ հայերեն լեզուն, բայց այս քիրքը մեջտեղ ելնելով, լա տարբեր-տարբեր ռեֆերենսներով, լա տարբեր դրվյալներով ի վերջո հայտ քալով, այստեղ մեկ փաստը մեջտեղ ու կա, որ հայերը քոյություն ունեցած են, բայց այսօր ինչ որ քոյություն ունեցած են, ճշմարտաբար ոչ թե միայն գործուն ստացած են, այսօր բարդության մեջ ենք, բարդության մեջ ենք եւ նահանջի մեջ ենք, այսօր մենք ունենք տարբեր համայնքներ, տարբեր երկրներու մեջ community-ներ, high community-ներ, որոնք այսօր մեջ ճշմարտության մեջ են։ Արդեն խոսքեր օրինակ Միացյալ Նահանգներու համայնքը, շատ փայլուն երդասարտներ կան, բայց շատ մեծ մաս մնալ կա, որ ճշմարտության մեջ է, լա նարկոդիկ կորզազելու կամ տարբեր-տարբեր հարցակումը թշնամին ամեն գոմենգու կա։ Առաջինը եղած է լեժուն բաժանելու, երկրորդը եղած է մեզ բաժանելու, եւ ադոր այդ սկզբունքով այսօր պիտի կամ խոսիմ, թեգուզ թեև ես քրիստոնյա եմ, թեև ես գավադամ Քրիստոսին, բայց լալով գրոնքի հագարակ, գրոնական սկզբունքի հագարակ, հավատալով Քրիստոսի սկզբունքին, բարձր հոգեկան սկզբունքին, եւ լալով հագարակ գրոնական, ինչ ճշմարտություն թողեց մեզ քրիստոնեական invasion-ը դեպի Հայաստան։ Կարևոր է, որ այդ միտքը արդյոք invasion-ը հարցակում էր կամ լավատեսություն էր, որ մեկն էր ձեզ համար, ձեր սերդողությամբ։ Եթե մենք փաստերով գնանք, այսինքն առանց աստվածաբանական տեսանկյունը, որ նայենք, ասենք թե մենք փաստերը մեզ ցույց են տալիս, որ հայ ժողովուրդը եւ այդ երկիրը զոհ գնաց քրիստոնեության, այսինքն մոտավորապես կարամ ասեմ 99% հայ ժողովրդի պատմությունը, քաղաքականությունը այրվեց։ Միջև հիմա մենք մոտավորապես երևի 1-2% ունենք, ինչ որ մնացել է նախաքրիստոնեական պատմությունից։ Հիմա գիտական աշխատանքների վրա ենք մենք հիմնված, որ դա մենք բոլորը հետ բերենք, այսինքն մեր լեզվի հզորությունը, այդ պեղումները, որ կատարվում է եւ այլն, որ մենք վերհիշենք, վերականգնացնենք մեր պատմությունը, ով է անում, գիտությունն է անում, այսինքն մենք պետք է հիմնվենք արդեն գիտական տեսանկյուններին, գիտական փաստերի վրա, ծագումնաբանություն, մարդաբանություն եւ այլն, որ մենք դա բոլորը հետ բերենք, եւ մենք տեսնում ենք, որ մենք լեզու գրականություն ունեցել ենք միջև Մեսրոպ Մաշտոցը, մենք տեսնում ենք, որ մեր լեզուն հազարավոր տարիներ ավելի հետ է գնում, շումերներից ավելի հին է եւ այլն, դա այս բոլորը գիտությունն է անում, այսինքն մենք 1700 տարի առաջ մենք այրվեցինք, կարող եմ ասել, բայց միաժամանակ
այս սերունդը պետք է ուշադիր լինի այս գիտական փաստերի վրա, որ մենք գիտեք ինչ, այո, կարող ես դու քրիստոնյա լինես, բայց միաժամանակ ընդունես, որ քրիստոնեությունը այրեց քո երկիրը, եւ հիմա ենք ուզում ենք մենք վեր վերականգնենք։ Այո, դա է ամենակարևորը։ Անպայման չի, որ քրիստոնյա լինես, որ ընդունես, գիտես ինչ, այս գիտությունը մեր ժողովրդին օգնում է։ Ընդհակառակը մենք պետք է իրար հետ գործակցենք, թե քրիստոնյա, թե ոչ քրիստոնյա, որ մենք ընդհանուր մեր պատմությունը հետ բերենք, որտեղ եթե մեր պատմությունը կորի, աշխարհի ճշգրիտ պատմությունն է կորում, որտեղ մենք հիմք ենք դրել բոլոր քաղաքականություններին։ Հիմա այդ ասելով դես կգնամ համացանել շատ հզոր գերիմի վրա, որ information workers են, information-ի by information-ները բայկարի, որ մենք մեր պատմությունը չենք գրել, եւ մենք մեր պատմության իսկական խորը իմաստությունը չենք գիտած, information-ի բագասություն ունենալով պիտի բայկարենք։ Ուրեմն հակառակորդը շատ լավ գիտեր, ինչպես պիտի փնաչինչի մեր պատմությունը, եւ դա նոր պատմությունը ժամանակավոր 301 թվականին, եւ ասեի դուք սկսերեք 301 թվականին խոսքը, օրինակ, եւ մեջտեղ հանե նոր, բայց ես կուզեմ քիչ ավելի խորը երթալ, ինչ կորսուն ցուցած ենք, որ մեր երդասարտությունը պետք է գիտնա։ Ինչի համար կուզեմ, որ ադոր երթալ, շատ կարեւոր է ասիկա գիտնանք, եւ որ երդասարտ այսօր գաբրի եւ ինքնությունը չի ճանչնար, կրնա ամեն տեսակ հանցագործություն կործել կամ ամեն տեսակ սխալ անել, որովհետեւ ինքը չի գիտեր ինքը ով եղած է, իրեն նախահայրերը ուրդեղեն եղած են, եւ այդ ըստ այդ չգիտնալը իրեն գտանի խորդագության համացային վրա կարծեմ հոգեբանական աշխարհի մեջ կխոսիմ, եւ որ անստավորությունը չի գիտեր ինքը ով է, շատ սխալ բաներ կրնա, բայց որ ինքը կգիտակցի իր սկզբունքը ով է, ուրդեղը կանգնած է, շատ խելացի օրենք մոդեր, նաև չի կրնար հարցակումները իրեն ուղղեն չեն կրնար ենթակա անել։ Ինչ պետք է մեր ավակա սերունդի երիտասարդները գիտնան, որ գործուն ցուցած են, ինչ հզոր բաներ ունեցած ենք, պատմական կետնի վրա, որ այսօրվա աշխարհի քաղաքակրթության դրված ենք, որ պետք է գիտնանք, որ վերականգնեցնենք մեր մեջ եւ երիտասարդության մեջ։ Եթե մեր պատմությունը մենք նայենք որպես համեստ ազգ, ասենք, թե մենք պետք է իրոք գնահատենք մեր նախահայրերին, նախապայրերին, որ այս հիմքը մեզ դրել են միջև այսօր, ու քիչ մարդիկ կան, որ իրոք ճգնաժան ձևով նվիրվում են այս հարցում, բայց միաժամանակ ես պետք է ասեմ, որ ասենք եկեղեցիները որպես օրինակ, հիմք է դրված մեր միական տաճարների վրա, միջև 300-350 թիվ ընդհանրապես եկեղեցի չի եղել, բայց հենց որ կաղած կամած իրանք հայտնվեցին, դրվեցին մեր տաճարների վրա, դրա համար հիմա Էջմիածնի տակ մենք տեսնում ենք մեր միակա մեր տաճարը, դա մեկ օրինակ է, եւ ամենտեղ է դա եղել, Վատիկանը նույն բանը, Վատիկանի հենց եկեղեցին դրված է, նույնիսկ հալեդեները, այո, անշուշտ, դա մեկ։ Երկրորդը, եթե մենք տաճար ունենք, ես մի բան ասեմ, օրինակ տաճար բառը ինչ է նշանակում, տաճար այսինքն ելք, այսինքն այդ տաճարներում ճար են տվել, ելք են տվել, այսինքն մենք գրքեր ենք հույս, այո, հույս, գաղափար, այսինքն եթե մի բան պետք է ինձի այս մի բան անեմ, որպես քուրմ ինձի ասա, ինչ կարողանամ, գրքեր ենք ունեցել, գրականություն ենք ունեցել, դա ամենը այրվել է, ինչ որ կարևոր բան կա իրանք վերցրել են, հետո արդեն հայրեն լեզուն օգտագործել են որպես, ասենք թե, գեղեցական, կրոնական այս շեղում անեն հայ ժողովրդի համար, դրա համար սխալ է ասել, որ գրականություն չեն ունեցել, դա արդեն մեկ օրինակ է, որ մեզ պետք է արտնացնի, այսինքն ինչ է նշանակում հազարավոր տարիներ մենք գոյատևենք, տաճարներ ունենանք, քաղաքարտություն տարածենք ամբողջ աշխարհում, բայց մենք գրականություն չունենանք, ու մեզի ասեն, որ գիտեք ինչ, դուք հունարեն եք օգտագործել լեզուն, մենք դիր ենք ունեցել, մեր գրականության աստվածն է եղել ինքը մեսրոպից, ասենք թե 500-600 տարի առաջ, մենք ոնց կարանք մենք քաղաքական աստված ունենանք գրականության, եւ մենք անձնական գրականությունը չունենանք, 200 տարի առաջ Մաշտոցից Ֆիլոստրատուսը ասել է, որ նա տեսել է շղթա հայրեն գրականությունով, ինչին է պետք դա ասել, երբ որ մենք գրականություն չենք ունեցել, այսինքն չի իմացել, չէ, որ 200 տարի հետո մեսրոպ Մաշտոցի ոնց որ կիսահեքիաթը մենք պետք է ներկայացնենք, դա արդեն բավական է, այսինքն իմանալով, որ մենք շումերների, եգիպտացիների, ակադների, հնդիկների հետ
մենք գոյատևել ենք, դա արդեն մեզ պետք է ուրախություն դա մեզ պարգևի, որ մենք գնանք հետ և գտնենք այս ինչն է մենք կործել ենք, ինչի է միջև հիմա անտեսանելի, ինչի ես չեմ կարող այս փաստերը համասրաներում գտնեմ ամերիկյան համասրաներում, կեղծարում է մեր պատմությունը, հայ պատմաբանները են կեղծարում մեր պատմությունը։ Ադոր մասին քիչ վերջ չգուկան, կարևոր է, որ ադոր մասին պատմությունը կեղծարարները պետք է հայտնվին, ոչ թե միայն թուրսի կեղծարարները, այլ քործականները մեր ներսի, որովհետև թուրսի թշնամին այդ չափ թունավոր չէ լար, քան թե ներսի թշնամին, բայց որ մենք ունենք ինֆորմեյշնի պակասությունը, և չունինք ինֆորմեյշնը աբակասերունթը, պիտի հավատա այդ ինչ, որ ինֆորմեյշն իրեն գդրվի այդ համալսարաններ են։ Եվ դա իրան գիտեն, դրա համար են կարող են կեղծարարեն։ Ադոր համար այրեցին այդ փաստերը։ Անշուշտ, որտև իրան գիտեն, քանի որ մեծնամասությունը չգիտի իր պատմությունը, իրանք շատ հեշտ ուղղակի կարող են սխալ փաստեր ներկայացնեն հանդիսատեսին, և հանդիսատեսը չի մանա, իրոք ճիշտ է ասում, թե սխալ, ասում է, օքե, լավ, երևի դոկտորական ունի, 20 տարի համալսարանում է աշխատում, երևի ինքը ավել լավ գիտի մեզանից, բայց եկեք նայենք, եթե մենք եգիպտական տեսանկյունը նայենք, վերջին 100 տարին եգիպտագետները որև է բան են ասում բուրգերի մասին, բայց հիմա ջիալաջիստներ կան և տաբրեգիտնականներ կան, ասում են ոչ, դուք սխալ եք, որովհետև մենք հայկական լեռնաշխարհում գտել ենք ամենահին տաճարը, որը որ ասենք թե 10,500 տարի է, ոնց կարող է ասենք թե հիմա բուրգերը կամ Եգիպտոսը լինի քաղաքրության սկիզբը, բոլոր չի նշանակում, որ 100 տարի մի բանը կրկնվում է, դա ճիշտ է։ Ուրեմն ես ուզեի մեկ հարցումը հարցնել, եթե կամերան գրնանք վերադարձնել, ուզեի շատ կարևոր հարցումը հարցնել, որ այս պատմությունը, որ կգեղձարարվի և Միացյալ Նահանգներում մեջ, ոչ թե միան Միացյալ Նահանգներում մեջ, աշխարհի շուրջը, և որ հայկական պատմությունը չսվիր, Հայաստանի մեջ արդյոք, կա այս կուսած պաստերը Հայաստանի համալսարանները ներս։ Այո, Հայաստանում միջև հիմա… Ուզեի հոնդեղն է հերթան։ Այո, Հայաստանում միջև հիմա սովետական տեսանկյունով էլի շարնակում են ասել, որ ասենք թե ուրարտուն հեջ հայերի հետ կապ չունի։ Պատկերացնում եք Հայաստանում 21-րդ դարում, որ ուրարտացի եթե գաղափար է գոյություն չունի, ուղղակի Ասորիստանի ասենք թե մի հատ ակցենտ ուրարտու արարած ասենք թե այդ գաղափարի վրա, այդ հիման վրա, այդ անկայուն հիմքի վրա, հային ուզում են ասեն, որ քո նախահայրերը, որ արարածյան ասենք թե թակավորություն է, քո հետ կապ չունի, այլ դու ուրիշ տեղից ես եկել, քանդել ես ոնց որ ուրարտուն ու վերցրել ես իրենց լեզուն և գրականությունը։ Պատկերացնում եք դուք, եթե քարտեզը նայեք, մեթի եթե մենք Բալկաններից ենք եկել, 50 տարվա մեջ մենք կարողացել ենք ուրարտուն քանդենք, իրենց լեզուն վերցնենք, հետո լինենք հզոր մի հատ երկիր։ Շատ անտրամաբանական է, քարտեզը կամ պատմությունը պետք չէ իմանաս, որ դա իրոք մի հատ կեղծ մի հատ պատմություն է, բայց դրա հիման վրա ես իմ էքսպերիանս ունեցել եմ հայ աշակերտների հետ Հայաստանում, այսինքն իրանք են այդ տեսանկյունով ու սկսում են վիճել արդեն։ Ու ցավալի է իրոք, որ այն երկրում, որ հիմա ես հեռու եմ, այս երկրում ես կարող եմ ավելի ճիշտ փաստեր ես քաղել, քան թե Հայաստանում այն մարդիկ, որ արդեն այդ հողի վրա են, կարանտեղումներ են այն և այլ։ Դա է ցավալի, այսինքն մեր ամենամեծ թշնամիները դժվարությունը մեր մեջ է, դրա համար է ավելի շատ դժվար, քան թե ասենք թե Թուրքիի հետ կամ Ադրբեջանցու հետ վիճելը, որովհետև իրանք, քանի որ նոր երկիր են, շատ հեշտ կարանք հերքենք իրենց պահանջները, բայց միաժամանակ, որ քո ժողովուրդն է արդեն, այդ հոգեբանական այդ բարդույթները սխալ ինֆորմացիայի վրա հիմնված այդ իրանց եզրահանգումները և այլն, այդ դրա հետ ենք մենք հիմա կրվում։ Հիմա ուրեմն պաստորեն Հայաստանի մեջ նա նույն խնդիրները կա, հոստե արևմուտքի մեջ կա կեղծարարներ հոստեղի UCLA խոսքի օրինակ կամ դարբերտար մեր համալսարանում, այո, շատ կեղծարարներ կա, և քեզ ինչի համար գտվա ճիշտ հայկական identity-ի վրա, ինչի համար հայկական identity-ի վրա է հարցակում, օրինակի համար հունական identity-ի վրա չենք տեսնար հարցակում, գնդունին իրենց փիլիսոփաները ունեցել են, հռոմայական identity-ի վրա չենք տեսնար, թեև Մայքլ Անջելոյի բոլոր այդ կծակությունները կողցված էր հայկական
արդեն բոլորը կողզված են մեզ մե, բայց կրնալալ մեր ժողովրդի 90%-ն չէր հասկացած, ադիկա մի չեմա չէ լսած ինչ որ ասվեցա, բայց ամենայն թեպես ասոնք պաստեր են, ինչի համար ճիշտ հայկական identity վրա, մենք ինչ ունեցած ենք, որ մեզ մեկը վախնան և կուզեն բահել մեր information-ները մեզ մե, ինչ կրնանք, ինչ տեսակի հզորություն կրնանք ունենալ աշխարի վրա, որ այսօր մեզ կանտած են, ոչ թե միայն կանտած են, այլ ներսենական կորձականներ, որոն ներսեն կկանտեն։ Դե ոնց որ նշեցի, եթե քո լեզուն ասենք թե ամենահինն է վերջի սարսի դարից հետո, եթե դու քաղաքրթություն ես սովորացել տարբեր երկրներին, պարզապես պահ է գալի, երբ որ այն մարդիկ, որ չեն ուզում, դու արդեն դու քո հողի վրա ես, արդեն ցեղասպանություն է կատարվում, արդեն misinformation, թեաձորում ասենք թե պատմության եւ այլն, այսինքն հային ուզում են այդ երկրից հանեն, ջնջեն քարտեզներից եւ ասենք թե ներկայացնեն մի հատ մի կեղծ պատմություն, որ քանի որ մեծամասնությունը աշխարի չգիտի պատմությունը, աշխարի պատմությունը, իրանց համար հեշտ է, բայց մենք փաստերով տեսնում ենք, որ քաղաքրթությունը եկել է Հունաստան, ասենք թե քաղաքրթությունը եկել է Եգիպտոս Հայաստանից, քաղաքրթություն գնացել է Հնդկաստան Հայաստանից, որտեղ եթե Ռիգվեդան կարդում եք, Ռիգվեդան ուղղակի մեր ժողովրդի, Իրան ժողովրդի հանդիպումն է, շատ պարզ է, թարգմանիչներն են դա ասում, հնդկական համալսարաններում ասում են, որ մեր քաղաքրթության սկիզբը եկել է ասենք թե արմեններից, արիացիներից, ասենք թե հայկական լեռնաշխարհում, միչև սա չհասկացվի հայ ժողովրդը, միչև չվերագիտակցեն այս ամենը, իրանց համար անտեսանելի է մնալու և չեն կարողանալու անդրադառնալ, թե ինչի են այս ամենը կեղծարարվում, դա է պատճառը, այսինքն մենք այնպիսի հզոր մի մեծ մի հատ հիմք ենք դրել ամբողջ աշխարհին, որ դա հիմա իրանք գիտակցում են ու չեն ուզում դա փաստվի, ու եթե Թուրքիան, եթե Ադրբեջանը միլիոններով ներկայացնում է ասենք թե British Museum եւ այլն հայոց ժողովրդի պատմությունը ավաղեն, դա նշանակում է, որ պատմական գրքերն են ավաղվելու, ուսուցիչներն իրանք գնելու, սխալ պրոպագանդաներ է գնալու ասենք թե TV-ով եւ այլն, այսինքն հայ ժողովրդի էությունը ուզում են ընդհանուր բնաջնջեն, եւ հայ ժողովուրդն էլ է այդպես դա ուզում, որովհետեւ թերաշանության բարդույթ կա, սխալ ինֆորմացիա վրա հիմնված, այսինքն մենք ով ենք ասենք թե հույների դիմաց կամ ռումինացիների դիմաց, տարբեր երկրներում այս ուսուցիչները իրանց հոտն են հավաքում, ոնց որ ասած, եւ դա մատուցում են, այս գիտես ինչ, հայաստանից է իր տարերը վերցրել, իր գրականությունը ուշտեղից է վերցրել, հայագրականություն չի ունեցել, Փիտեր Քաուեն ասում է, որ Սասունցի Դավիթը պարսկական գրավորի վրա հիմնված, տեսնում եք, այսպիսի misinformation-ի վրա է, որ մենք հիմնված ենք, և իմ նմանները շատ չնչին են, որ կարողում են բարձրաձայն ձևով ներկայացնել, որ չէ, գիտեք ինչ, մեր պատմությունը իրոք ավելի շատ հին է, մենք պետք է զարթնենք որպես ժողովուրդ, և համեստ ձևով հասկանում ենք, պետք չի էթնոսենտրիկ լինենք, բայց միաժամանակ փաստը մնում է փաստ, եթե հույնը ասում է, որ ասենք թե մենք ենք փիլիսոփաները տվել, ես ասում եմ, որ ամենահին տաճարը հայկական է, դուք վերցրել եք ու սարքել եք ձեր հին տաճարների, դա մի օրինակ է։ Well, իմ անստինք, որովհետև աճաբը արդեն խոսեցանք, Փիտեր Քաուեին անունն անդվիր, որ այսօր UCLA-ի գոմանի շատ մեծ ընդունելություն ունի և տարբեր հայկական կազմակերպություններում միջոցով շատ մեծ հավատանքներ ունեն, որոնք այսօր կկեղծարարեն հայոց պատմությունը, որոնք կարոզեն, որ հայերը հերթնորդներ են, ուրիշ տեղեր են եկած են, և այսօր համալսարանի անգույներում մեջ ասիկա կարոզվի, և այդ նույն համալսարաններում մեջ ոչ թե միայն ամերիկացիները կամ հրեաները կամ արաբները գերթան, հայերն գերթան, և նույն brainwashing system-ի մեջ են հայերն ականցնեն, և կհավատան այդ ամենին, ադուրամար միջև այսօր 99-ին դարը եղավ, որ մենք հայոց ցեղասպանության, հայերի ցեղասպանության արդյունքը չենք տեսած, որով մենք մեր պատմությունը չենք գիտեր, ինֆորմեյշնի շատ մեծ դատարկություն և բագասություն ունին։ Հիմա ես կուզեմ երթալ այդ կեղծարարներու վերաբերյալ, իհարկե շատ մածս չէ ծևի, ինչն էր իրենց սխանները, որ մեր այսօր հայ ժողովուրդը պետք է գիտնա
ինչ տեսակի սխաններ գկարոզեն մեր ժողովրդի մեր պատմության վերաբերյալ։ Օրինակ, եթե ես ձեզ մի բան ասեմ, եւ դու իրոք իմանալով որ ես սխալ եմ, այսինքն դուք կարող ձեր փաստը ներկայացնեք, ասեք որ դա սխալ է։ Բայց իրենք իմանալով որ մեծնամասնությունը չգիտեն, արդեն դիմացինը չի կարողանում որոշել թե դա ճիշտ է թե սխալ եւ ընդունում է։ Ու PhD դոկտորական ունենալ այդքան կարևոր չի։ Հիմա մարդիկ մեկ-մեկ ինձ ասում են, Վահան, դու պատմաբան ես, ինչի՞ ես այս բաները ասում, ասենք թե, բայց դա ինչ կապ ունի։ Այսինքն, եթե ես դոկտորական ունենամ, 30 տարի պրոֆեսոր եմ, դա չի նշանակում, որ ես ազնիվ եմ, կամ չի նշանակում, որ ես իմ հիմքերը… Of course. Հա, դա է, տրամաբանական սխալ, դա մեկ։ Երկրորդը, եթե իրենք ուզում են կեղծարեն հայոց պատմություն, ու եւ շատ իրոք, եթե իմանաս հայոց պատմությունը, շատ հեշտ կարաս գտնես եւ իմանաս դա կեղծարում է թե ոչ։ Դա է պրոբլեմ։ Առաջի հերթին մենք պետք է մեր պատմությունը վերանայենք, ընդունենք, հասկանանք եւ այլն։ Դա իրանք որ իմանան արդեն, իրանք շատ դժվար ժամանակ են ունենալու։ Այսինքն չեն կարողանալ կեղծարեն, որտեղ արդեն գիտեն հանդիսատեսը, գիտի արդեն իր պատմությունը, չեն կարող։ Եվ ինչ են կեղծարում, դե պարզապես իրենց պաշտոնները պարզա հովանավորվում է տարբեր երկրների կողմից, տարբեր համալսարանների կողմից, agenda կա, ասենքն ինչ որ դա ասում ենք, դու դա պետք է թելադրես քո ուսանողներին, դու չես կարող քո ուզած բանը ներկայացնես, ամեն համալսարանում սա ես տեսնում եմ, բայց ասենք եթե մենք գիտական գաղափարների վրա եթե խոսանք, եթե քիմիա ասենք, թե եթե քիմիկոսը մի բան է ասում, ընդհանուր իրենց հանդիսատեսը գիտի որ ասենք թե գաղափարները ճիշտ է, չի կարան ինքը խափի ասենք թե, բայց երբ որ հարցը գալիս է պատմության, արդեն կարծիքներ կան եւ այլ կան, միաժամանակ դա տեսնում ես որ պրոֆեսորները այնպիսի գաղափարներ են տալիս իրենց աշակերտներին, որ բոլորովին անտրամաբանական է, ասենք թե հայը երբ որ լինել, ասենք թե ուրիշ տեղից են եկել։ Այո։ Ոնց կարող է դա լինի, երբ որ մեր գիտական արդեն ծագումնաբանական փաստերը մեզ տանում են միջև ասենք 10-12000 տարի առաջ։ Դա մեկ փաստ, ասենք գիտական ծագումնաբանական փաստերը արդեն բավական են մեզ, եւ լեզվի փաստերը արդեն բավական են մեզ, որ այդ բոլորը մենք հերքենք մեկ նախադասությունով։ Բայց ինչի չենք անում, որովհետեւ առաջերտին չգիտենք, չգիտենք թե ինչքան են իրանք կեղծարարում։ Նոր անդեղը կա այդ information-ի պատերազմը։ Այո, ու չեն գրում, այսինքն շատ քիչ կա, որ ասենք բոլորը բորում են, ժղայնանում են, բայց գրող չունենք, publish անող չկա։ We don't have ոնց ասեմ, բարձրաձայն ձևով չեն գորգորում, որ գիտես ինչ դու մեր պատմությունը ավաղում ես։ Այդպիսի շարժումներ մենք քիչ ենք տեսնում, ու երբ որ տեսնում ենք, արդեն ողորմ չգիտի ինչ է կատարվում, մեղադրում է, ես որ գիտես ինչի ես դա անում, ինքը 30 տարվա պրոֆեսոր է։ Այո, բայց պետք է մեջտեղ կանանանք, որովհետև 1860-ի որոշած սկազմ բոնզի քախնի քրիկուլումները յունիվերսիտիներու կամ հայսկուլներու վերաբերյալ, որ այսօր իմ արդեն գտեստան փաստ է մեր աչքի առջև, ամբողջ աշխարհի առջև, ինչ մագարտակի education-ներ գերտա եւ limited education-ներ, այսինքն brain-ին certain mass-ը կկործազվի, եւ ադիկա հետաքրքիր է, որ ես իմ կարծիքովս ոչ եւ համոզված եմ, որ ավելի ճիշտը, որ հայերը ունեին ավելի մեծ մագարտակի educational system, քան թե այսօր բոլոր աշխարհը գումարած իրար հետ։ Ինչի համար, օրինակ մի դիտամ քեզի, որ կաբալան առնենք, խոսքի օրինակ, կաբալան, որ այսօր mysticism-ն է, որ այսօր black magic-ի մեջ կկործածվի, փարեսեցիները կամ սադուկեցիները, մանավանդ փարեսեցիները խավարի իշխանություններու համար կկործածային, բայց ադիկա սկսպունք ունեցել է լավի հետ, լույսի հետ, եւ այդ լույսը փոխերեն խավարի, ինչ որ ունեցել է հայը, իրեն գարել են ուղագի օրեն փոխերեն խավարի հետ, մեր խոսքով։ Եվ ես անցամ, որ գսեր դես, որ կաբալան գտեսնաս, ամբողջ խավարի ուժերու մասին կխոսվի որ այսօր, եւ ոչ թե աստվածային քրիստոնեական տարբերություն, դա շատ մեծ այդտեղ, շատ մեծ տարբերություններ կան, որ պետք է սերդենք եւ քաղենք եւ հասկնանք։ So որով է դա այսօրվա university level-ներում մեջ limited education-ը դերթագոր, եւ limited հասկացողություն դերթագոր,
Արնենք մի քանի օրինակներ, խոսքի օրինակ հայերեմիան երկորներու մասին չէ։ Արնենք մի քանի օրինակներ, ի՞նչ տեսակի կազմագերպչական կազմագերպություններ կան, որոնք այսօր գործեն որ հայկական քիդական բաժինը խանգարել եւ պատմական բաժինը, որը վերջիվերջո նորեն գսեմ, մեկը information չի մանա, ինքը ոչինչություն է, մեկը իր պատմությունը չի մանա, արդեն վերջացած է, արդեն լուրջորեն գործված է, եւ այսօր մենք մեր պատմությունը չենք իմացած, միջև այսօր շատ քիչերն են որ իմացած են։ So, գուզեմ քիչ մանրամասն երթան այստեղի դվյաներու մասին, ի՞նչ տեսակի կազմագերպություններ կան, անուններ բեք չի դա, սևավոր կգրնանք փաստադրել։ Եթե դասագրքերը կարդում ես ընդհանուր, ասենք հայ ժողովրդի համար մասին, մեծնամասնությունը սխալ հիմքերի վրա է, ասինքն արդեն դասավանդում են, օրինակ ասենք թե հայերեն լեզուն լինելով ավելի նոր, քան թե ասենք թե հունականը, կամ հայերենը վերցվել է ասենք թե հույներից, ասորիներից եւ այլն, տառերը եւ այլն, այնպիսի անտրամաբանական, ասենքն եթե փաստն է ուզենաս գտնես, չես գտնի, որովհետեւ ասենք որ հարցնես փաստը որտեղ է, ասեն այս մարդն է գրել, լավ, այդ մարդը որտեղից գիտեր, բայց որ մենք հետ գնում ենք թե իրանց սորսերը, արդեն սորսերը ոնց որ այն հիմքի վրա չէ, գիտական հիմքի վրա չէ, ասենք ոսը միաժամանակ ասենք թե տեսնում ես թուրքերը ինչ գրականություն ունեն, ինչ են կարդում, ինչ են տպագրում հայ ժողովրդի համար, իրանք ասում են, որ ասենք թե հայ ժողովուրդ գոյություն չի ունեցել, թուրքերն են նույնը ասում, իրանք գրավոների մեջ գրված է դա, միաժամանակ ադրբեջանցիները իրենց դասագրքերում տպագրում են, որ իրանք ավելի հին են ասենք թե քան թե հայերը, ու ինսակլոպեդիան ուղարկում Հայաստանում, ու դա հիմա ծախվում է, ադրբեջանական ինսակլոպեդիան ծախվում է Հայաստանի գրախանութում, որ ադրբեջանցիները ասենք թե 5 6 7 8 տարի առաջ այնտեղ եղել են արդեն, ուղղակի չի նշվել իրանց մասին, բայց մենք օրիգինալ քարտեզներ ունենք, որ դա սխալ է, այսինքն մենք արդեն քարտեզներում մենք կարող ենք ապացուցենք թե հայը ինչքան հին է եւ այլն, դա է, այսինքն միայն այս համասարանում չէ, ավելի մեծ ուժեր կան, այսինքն եթե ես որպես պաշտոն պահելու եմ, որպես գիտնական, պետք է ներդրում լինի փողի տեսանկյունով, դրա հիման վրա արդեն իրանք ասում են, գիտես ինչ, այսպես ես այս scholarship-ը ձեզ տալու եմ, որ 5 տարի դուք աշխատեք, բայց այս բաները պետք է ասեք։ Այո, ուրեմն շատ կարևոր է, որ շատ կարևոր նյութեր ես իր, բայց այսօր մեկ, եվս կուզեմ մեկ